Մակի Հայաստանյան գրասենյակը շարունակում է կարևորել երիտասարդության հնարավորություններին լայնումը մարզերում և այդ կապակցությամբ բացում է Մակի նորանկյուններ։ Օրերս Դիլիջանի Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի գիտելիք հանուն զարգացման կենտրոնում Մակի հանրային տեղեկատվության վարչության ներկայացուցիչները Մակի անկյուն բացեցին, որը ուսանողներին, դասախոսներին, լրագրողներին և հասարակության տարբեր խավերի ներկայացուցիչներին ավելի մեծ հնարավորություն կտա ծանոթանալու Մակի արժեքների, համաշխարհային օրակարգի և Մակի Հայաստանյան գրասենյակի գործունեության հետ։ Գիտելիք հանուն զարգացման կենտրոնի գրադարանում բացված Մակի մշտական գործողանքն ունի հարուստ գրականություն։ Մակի հանրային տեղեկատվության վարչության ներկայացուցիչ Մարիա Դոցենկոն տեղեկացրեց. Цель нашего сегодняшнего визита очень такая приятная. Мы сегодня открываем уголок ООН здесь у вас в Дилижане, в библиотеке, которая находится в этом инновационном центре Центрального банка. Ну, для нас это огромная честь, что именно здесь совместно с и мэрией, и с руководством банка мы открываем нашу библиотеку, наш ООНовский уголок, потому что как раз здесь у вас находится центр, где молодежь Дилиджана, где все желающие приходят и ознакомливаются с новинками технологий, а также теперь смогут ознакомиться и с новинками ООНовской литературы. Мы привезли больше 300 разных ООНовских материалов. Это в основном публикации на армянском языке, которые переведены на английском и также на русских языках. И теперь не нужно будет ездить в Ереван или в другие города, чтобы ознакомиться с ООНовской литературой, а она здесь, мы пришли к вам. Как вы знаете, офис ООН очень активно работает с молодежью, это наше будущее, и мы инвестируем все, что можем, чтобы молодежь не только в Ереване, а и здесь, в Дилиджане, развивалась достойно, и также, чтобы молодежь знала ООНовские ценности, знала, чем мы занимаемся, и активно участвовала в наших программах, ну и также это, мы думаем, приведет к тому, что люди молодые будут более активно участвовать в развитии вашего такого красивого туристического города. Вот, мы не только вам привозим литературу, мы также будем приезжать сюда для того, чтобы организовывать дискуссии на разные интересные темы, связанные с деятельностью ООН. Наши коллеги будут сюда приезжать и разговаривать с молодежью, чтобы узнать мнение молодежи и также пригласить участвовать молодых людей в наших программах. Դիլիջանի քաղաքապետ Արմեն Սանթոսյանը Դիլիջանում նման հարուստ անկյուն ունենալու առիթով ՄԱԿ-ի ներկայացուցիչներին համարով ներկայացնելով մեր քաղաքը նշեց, որ ՄԱԿ-ը Դիլիջանում արդեն մի քանի ծրագրեր է իրագործել և որ Դիլիջանի նկատմամբ հետաքրքրությունը պատահական չէ։ ՄԱԿ-ի ներկայացուցիչը նշեց, որ համայնքների ներկայացուցիչները ՄԱԿ-ի բազմաթիվ ծրագրերի ակտիվ մասնակիցներն են և մեր վստահելի գործընկերները ՄԱԿ-ի արժեքների, այդ թվում մարդու իրավունքների, ժողովրդավարական կառավարման, խաղաղության և անվտանգության, մարդկային կայուն զարգացման առաջմղման հարցում։ Տրամադրված գրականությունը բազմաբնույթ է և վերաբերում է բոլոր այն ոլորտներին, որտեղ ՄԱԿ-ը իրականացնում է իր գործունեությունը։ Գիտելիք հանուն զարգացման կենտրոնի տնօրեն Վլադիմիր Կոստանդյանը հյուրերին ներկայացրեց կենտրոնի գործունեությունը հարուստ ցուցադրություններին։ Նմանօրինակ համատեղ ձեռնարկումները ուսանողներին և հասարակությանը հնարավորություն կտան ներգրավվելու ՄԱԿ-ի աշխատանքներում և դառնալու իրենց երկրի իրազեկ և ակտիվ քաղաքացի։ Անուշ Գրիգորյան, Գայանե Գրիգորյան, Արամ Սիմոնյան, Բամբեր։